Հյուսիսարաֆ ավտոճանապարհի երկրորդ տրանշի աշխատանքները դադարեցված են բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղեկացմամբ, շինարարի հետ բանակցում են վեճը լուծելու համար։ Տրանշ 3-ի մասով աշխատանքները ընթանում են չինական Սինոհիդրոյի հետ և դրանք ընթացքի մեջ են։ Որոշակի հապաղումներով և ուշացումով կապված նախկինում տեղի ունեցած խնդիրների հետ, բայց այնուամենայնիվ այս պահին ճանապարհի շինարարությունը իրականացվում է։ Ըստ Արշակյանի, կառավարության առաջնահերթությունն է Հայաստանը դարձնել բարձր տեխնոլոգիական ռազմարդյունաբերական արտադրող և արտահանող երկիր։ Այս պահին մենք իրավական առումով արդեն իսկ ստացել ենք հնարավորությունը ռազմարդյունաբերական պետական կոմիտեի հետ մշակելու և զարգացնելու այն ներդրումային ծրագրերը, որոնք միտված են թե միավորների, ռազմական միավորների արդիականացման, թե նոր զինատեսակների ստեղծման և թե գոյություն ունեցողները ավտոմատացնելու։ Արդարադատության նախարարի տեղակալ Աննա Վարդապետյանը նախարար դառնալու առաջարկ չի ստացել։ Նախկին նախարար Արտակ Զեյնալյանի հետ էլ որևէ տարաձայնություն չի ունեցել։ Աննա Վարդապետյանը դժվարացավ պատասխանել հարցին, թե հնարավոր է Զեյնալյանի պաշտոնանկության պատճառը Վեթինգի նախագծի վրա թերի աշխատանքներ։ Տեղեկացրեց, որ շուտով կառավարությունը կներկայացնի Վեթինգի մասին փաստաթղթերի փաթեթ, աշխատում է նաև դատական համակարգի բարեփոխումների վրա։ Անցումային արդարադատության մասին օրենք լինել չի կարող։ Անցումային արդարադատությունը գործիքակազմ է և ոչ թե գործընթաց։ Նույնքեր վեթինգի մասին առանձին օրենք արդյունավետ լինել չի կարող։ Հարցին հնարավոր է սահմանադրական փոփոխություններ լինեն, Վարդապետյանը հայտնեց, որ գործընթացն առնվազն 1.5 տարի կտևի և երկարաժամկետ գործողությունների ծրագրում գուցե սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտություն լինի։ Գուցե սահմանադրական փոփոխություններ կլինեն, բայց ինչ վերաբերում է բարևարքության հարցերին կամ վեթինգի հարցերին, որ հիմա շատ հաճախ ասում են, գործող սահմանադրության և ստանդարտ միջազգային պարտավորությունների շրջանակում է լինելու բացառապես։ Որևէ այլ արտա գործընթաց չի լինելու։ Ըստ փոխնախարարի, ամեն ինչ պետք է արվի սեղմ ժամկետում։ Փաթեթը կարող է տարբեր անուն ունենալ՝ բարևարքության գնահատում, վեթինգ, նայած ինչ տերմինաբանություն կընտրի կառավարությունը, բայց բովանդակությունը դրանից չի փոխվի։ Լիանա Ներսիսյան, Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։